Բարև ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք և ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ես գտնվում եմ Խրոնինգեն քաղաքում, Հոլանդիայի հիասքանչ քաղաքներից մեկում, իմ քաղաքն է սա, և Խրոնինգեն քաղաքի սակուրաները ծաղկել են։ Եվ ուզում եմ ձեզ ցույց տամ, թե դա ինչ տեսք ունի։ Սա փողոցներից մեկն է։ Պատկերացնում եք, սա գիլասի ծառ է, ինքը սակուրան, որը պտուղ չի տալիս, և այս հոտը ամբողջ քաղաքով մեկ հիմա տարածված է։ Փողոցներից մեկը շատ prachtig, բոլորը վայելում են սակուրաները։ Փողոցներից մեկն է, շատ հայտնի փողոց է, ստեղ ամեն տարի ծաղկում է սակուրան։ Բերեք ցուցադրեմ, տեսեք, թե դա ինչ տեսք ունի։ Ու այսպես մարդիկ գալիս են, քայլում են, վայելում են։ Mooi է։ Աշխատանքային օր է, երկուշաբթի օր, մարդիկ գործով զբաղված, ամեն մարդ իր գործով։ Հասարակ հոլանդական շենքեր, հեծանիվներ, հասարակ փողոց է, ոչ մի արտասովոր բան չկա, բայց տեսեք, այս սակուրաները, ծաղիկները ինչ տեսք են տալիս։ Այնտեղ նկարիչը, ինչ որ նկարիչ եկել այստեղ կանգնել նկարում է ծառերը, մոտենանք, սա էլ կտեսնենք։ Meest gesproken zin hier. Mooi, hè? Ja, prachtig. Vraag heel actief. Ja, schitterend. Zo'n postertje is dat, hè? Ja, prachtig. Een vriendin van mij heeft het schilderij verkocht. Oh, echt? Deze? Nee, deze niet. Ja, dit is toch schitterend. Hoi. Mag ik een foto van je maken of heb je er bezwaar? Gelukkig. Volgens mij ben jij een constante factor hier bij deze gebeuren elk jaar. Kom je elk jaar? Ja, ik heb hem vorig jaar volgens mij ook gezien. Nou, een vriend heeft een schilderij van hem gekocht. Ja. Jaren geleden. Mooi, hè? Het is zo mooi. Ja. Nou, geniet ervan. Ուրեմն նկարչին ճանաչեցի, անցած տարի էլ էր նկարում, ուրեմն ամեն տարի գալիս է, հենց ծաղկում են, երևի ստեղ բնակիչ է էլի շենքերում, ու սկսում է նկարել։ Ստեղ դրախտային մի իրավիճակ, ասենք կողքից մեքենաներ, հեծանիվներ, առօրյան շարունակվում է, բայց սենց մի հատ գեղեցիկ տեսարան է ստեղ։ Ու սենց փողոցներ հիմա շատ կան, ամենուրեք ծաղիկներ է, ծաղիկների հոտը գալիս է, սա քաղաքը շատ հաճելի բուրմունք ունի։ Ես շատ լավ հիշում եմ, որ Երևանում սակուրաները տնկում էին, որոշ մարդիկ ինչ վայնասուն էին կապել, թե բա վատ է, կամ մեր հին են հայկական ծառերը ոչնչացնում են, բայց այդ ծառերը, որ Երևանում կա և քաղաքներում, ստեղ քաղաքում չեն դնում, որովհետև նա աղտոտում է փողոցը և հարմար չի քաղաքի համար։ Սովետական ժամանակներում բերել են, աջ ու ձախ տնկել են, ու հիմա այս ծառը ինքը շատ ուժեղ է, շուտ չի փչանում, բացի դրանից ինքը ծաղկում է ու վերջ, ինքը միրգ չի տալիս, այդ միրգը չի ընկնում գետնին, շաքար, որ ասում է, կպնի, բանանի խնդիրներ չի առաջացնում։ Այսպիսի մի պատմություն, ժողովուրդ ջան։ Խրոնինգենի քաղաքներից մեկը, հուսամ հետաքրքիր էր ձեր համար։ Անցնեմ առաջ, սենց փողոցները բոլոր տեղերում հիմա այս սակուրաներն է հիմնականում։ Ասեք, այստեղ ասենք շարունակվում է այն շենքի արանքով, ու սենց փողոցները հիմա Խրոնինգենը այս տեսքը ունի, այս գույնը ունի։ Բոլորիդ ցանկանում եմ բարի օր, Աստված օրհնի ձեզ, միշտ նոր հանդիպում։